Ես բացատրես հարևանի տան մուրճը այստեղ ինչ գործ ունի։ Հարևանի տան մուրճը ավելի սիրուն է։ Նստեք, նստեք։ Ի դեպ, քանի որ խոսեցինք մենք նստելուց, ասում եմ, կարող եմ իտարի ելուզեք նստել։ Ոչ, չես, սկել պանդորն է ուղարկել, ուզում ես արկարդիրը մահապոց կատարել, դրար չես, Վայ, մամա ջան։ Դուք հասկանում եք, որ ձեր հնարամտության պատճառով ինչ անմտություն եղավ։ Երկու արդեն մի սենյակում։ Ասենք դու հիմա խփես իմ աչքին, աչքս կապտի, ուտես կապտած աչքով գնա Նիկոլա տեսարանի մոտ։ Դադասիրուն չի, չէ՞։ Արտեմ, Արտեմ, ստացվեց։ Գիտունոյին, երկու շաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։